Դահալը հայկական խոհանոցի ամենահամեղ ուտեստներից մեկն է։ Վերցնում ենք հորթի փափկամիսը, ցանկալի անյուղ եւ կտրատում խոհանարդաձև։ Պատում ենք աղով, ինչպես ես եմ ցույց տալիս, եւ թողնում սառնարանում 2 օր։ Սառնարանից հանելուն պես լվանում ենք սառը ջրով եւ թողնում սառը ջրի մեջ 1 ժամ։ Այնուհետեւ եփում 2-ից 3 ժամ։ Դահալի ամենակարևոր բաղադրիչներից է յուղը։ Վերցրել եմ Մարիաննայի կաթնայուղը։ Այն պատրաստված է մաքուր կաթից։ Առանձնանում է բարձր սննդարարությամբ ու էներգետիկ արժեքով։ Մինչև 99.8% յուղայնություն, խիտ կառուցվածք եւ բնական բաղադրություն։ Հալացրինք կաթնայուղը եւ տապակեցինք քաշված միսը։ Գեղեցիկ դասավորում ենք խորը ափսեի մեջ, ավելացնում հալած յուղը եւ թողնում սառնարանում 1 օր։ Մեկնաբանություն գրեք տեսնեմ ելով է սիրում դահալ։ Հենց այսպես կտրատում ենք եւ համտեսում։ Ես նաեւ պատրաստեցի կարտոֆիլ տապակած եւ ծվածակ դահալով։ Եկավ ամենահետաքրքիր պահը, պետք է համտեսեմ այս համեղությունները։ Ուխայ։ Կիսում ենք հոլովակով եւ պատրաստում ազգային խոհանոցի ուտեստներ։